Փոքրիկ հայկը ավարտում է երեխան ուսանել 4-6 տարեկան եւ արդեն վերջում ինքը գիտի 150-200 բառ հայերեն։ Փոքրիկ նախադասություններ, արտահայտություններ, պատասխանում է հարցերին, ինքը հարցեր է կազմում եւ տալիս։ Այսպես, հետո արդեն փոքր մահերը այս գիրքը սուտ բարապաշարի, կենցաղային բարապաշարի շուրջն է։ Նախ ստեղծում ենք սեր Հայաստանի եւ հայրենիքի նկատմամբ, հետո փորձում ենք իրեն խոսեցնել եւ տեսեք ինչն է հետաքրքիր, որ մինչեւ Այբենարանը Սասունցի Դավիթ եւ Սասունցի Դավիթ Այբենարանից հետո մենք աշխատում ենք փոքր մայրով, որովհետեւ մինչեւ նախկասեմ մինչեւ Այբենարանը մենք իրենց բանավոր խոսք ենք նկարներով, քարտերով, տեսանյութով, ձայներիզով, որ ինքան ինքնաթափ լսում է, ձայներիզը, որ անկախ իրենից մտնում է այդ կաղապարի մեջ եւ սկսում է խոսել։ Մեր ծրագիրը 4 տարվա է։ Եվ 6 տարեկանում ընթունվի նա, 7-ում ընթունվի, թե 12 տարեկանում ընթունվի, 4 տարուց հետո երեխան խոսում է, հաղորդակցվում է կենցաղային մակարդակով, և արդեն բանալին իր ձեռքում է,